Ճանաչում էի, հայրս ավելի շատ մտերիմ հարաբերություններն էր կոմանդոսի հետ։ Լեգենդար հրամանատար, օրինակելի մարդ, համեստության դասական օրինակ։ Մարդ, որը հայրենիքի համար իր մատուցած ծառայություններով ոչ մի անգամ չի, ոնց ասեմ, շահարկել կամ չհաշահել այդ ամեն ինչ։ Մեզանում շատ հայտնի փաստա, որ բազմաթիվ մարդիկ պատերազմի մասնակից ապագայում հետո դարձել են այդ նույն պատիվը, այդ նույն անունը չհաշահող, շահարկող, բայց կոմանդոսը դասական օրինակը, որ իր համես, լուր, մունջ, ինքը իր գործի գիտակը ու իր գործի վարպետն է եղել։ Պարոն Մարուկյան, այնուամենայնիվ ընտրական օրենսգիրքը նոր ընդունվեց, սա Լուսավոր Հայաստանի պլաններում ինչ-որ փոփոխություն բերում է, թե ոչ։ Ոչ, չի բերում, մենք ի սկզբանե ասել ենք, ինչ օրենսգրքով է լինի մասնակցելու ենք, ուղղակի ասում եմ, շարունակում եմ պնդել, որ խաղի ընթացքում կանոնները փոխում են, ինչը խոսում է իշխանության որակի մասին, դրան գումարած նաև արդեն իսկ կասկածի տակ դնում սպասվող կազմակերպելի կտրությունների լեգիտիմությունը։ Միանշանակ։ Ձեր գործընկեր Գևորգ Գորգիսյանն ասել էր, եթե չեմ սխալվում, ընտրողների 50%-ը Լուսավոր Հայաստանի ընտրողներն են, մի քիչ չափազանցված չէ այս մոտեցումը։ Նման ձևով չի ասել, ասել է, որ այդ 50%-ի աշխատելու պոտենցիալը մենք ունենք, այսինքն այն 50%-ի մասին է խոսքը գնում, որոնք որ ոչ նախկին իշխանության աջակիցն են, ոչ էլ գործող իշխանության։ Այսինքն մեր ձայների տարածքը, որտեղ որ պետք է աշխատել, այդ տարածքն է, այդ 50%-ի տարածքն է, ոչ թե ասել հենց մենք անպայման 50% ենք հավաքելու։ Պարոն Մարուկյան, արտախորհրդարանական ընդդիմությունն ասում է, որ Նիկոլ Փաշինյանը ամեն րոպե կարող է չեղարկել ընտրությունները, հաշվի առնելով, այսպես ասած, նրա վարկագիծը, հա, նախկինում դրսևորված, դուք ինչ-որ երաշխիքներ ստացել եք իրենից, որ այդ ընտրությունները հաստատ կայանան։ Որևէ երաշխիք չկա, ես կարծում եմ, եթե որևէ ֆորս մաժոր չլինի, ընտրությունները անպայման լինելու են, ոչ մի առիթ կամ պատրվակ ես այս պահին չեմ տեսնում, որ ընտրությունները չկազմակերպվեն։ Օրինակ կորոնավիրուսի թվերի աճ։ Դե հիմա երկիրը բաց է, տեսնում եք, այսինքն մենք հիմա չունենք կարանտին, դե խիստ կարանտին մտներ երկիրը, փակեին, հա, ասեին, տնից դուրս մի եկեք, բան կարող էր դա ազդել, բայց ամբողջ աշխարհում հիմա ընտրություններ են տեղի ունենում կորոնավիրուսի համավարակի պայմաններում, հետեւաբար մենք պետք է սովորենք այդ պայմաններում ապրել ու կարծում եմ սովորել ենք, ինչ անենք։ Չէ, դա չի ազդելու ընտրությունը, այլ բանա, որ չափանիշներ կլինեն, երևի թե ինչ-որ մեխանիզմներ կլինեն այդ օրը ընտրական տեղամասերի համար, բայց որ ընտրությունները դրա համար չեղարկվեն, ես չեմ տեսնում հիմա նման բան։